Սիրելի հայրենակիցներ, Արմենյան Հայաստանի երկրորդադասությունն ցեզի պատկանում ուղղելու այսօրվա կապակցությամբ, այսօր փետրվարի 19-ն է և հին հայկական օրացույցով կնշվի Կաղանդը։ Կաղանդեն առաջ փետրվարի 13-ին կկատարվի դերնդեսի հարարողությունը, որոն մասին մենք ուրիշ հաղորդումներում ընթացքին խոսած ենք, բայց եւ այնպես գրգին անգամ որոշ չափով ներկայացնենք դերնդեսը այն օրն է, երբ որ մեզի կհուշվի, որ 6 օր հետո պիտի սկսի նոր դարին, այսինքն դերնդեսը երգիր մոլորակի հողի նոր բարպերա շրջանի սկիզբը կհուշի մեզի, այսինքն հողը պիտի սկսի արդեն աշխատել։ Մենք այդ աշխատանքը իհարկե սկզբնական ժամանակ չենք տեսներ, ինչպես որ հղիացող կնոջ արքանդին մեջ կատարվող գործողությունները մենք չենք տեսներ սկիզբը, մինչև որ կնոջ արքանդը փորը սկսի մեծանալ։ Այդպես էլ հողը, այդպես է, այսինքն սկզբնական աշխատանքները անտեսանելի կմնան մեզի համար ընդհանրապես, և այդ աշխատանքը կսկսի այսօրվանից, ինչի հիմա վրա մենք խոսինք այսպես, այն որ կսպավի դոմարով, այդ կարևոր չէ թե հին դոմար, նոր դոմար եւ այլն, եթե չի գիտեր Կաղանդ բարի իմաստը, կնշանակի որ ինքը իրավունք չունի դոմարով զբաղվել։ Մենք արևմտահայերս բահբաներ ենք Կաղանդ բարը, ունենք Կաղանդ բաբա հասկացողությունը, ի տարբերություն արևելահայ մեր եղբայրներուն, որոնք թարգմանել են ռուսերենի ունեցած Դեդ Մարոզ բառը, այսինքն թարգմանել են եւ թարցել է Ձմեր բաբի, Կաղանդի փոխարեն, Կաղանդ բաբայի փոխարեն։ Միշտ էր Ձմեր բաբի կոչվածը չի գրնար Կաղանդ բաբալալ, որովհետեւ Ձմեր ժամանակ հողը դակավին սարած է, մերած վիճակի մեջ է, Ձմերվա եղանակ են թուրս գալու ժամանակ պահին է, որ միայն կսկսի հողը աշխատել, մինչ այդ սարած է, և այդ օրը ճիշտ և ճիշտ փետրվարի 19-ին կսկսի մեր հաշվարկներով, որովհետև եթե գիտեք դերնդեսի օրը ընդհանրապես աշխարհը շուր է եկել, օրացույցներ են փոխվել, օրերի անուններ են փոխվել, թե 13 օր առաջ կացեր է օրացույցը, ետ կացեր է եւ այլն, այդ ամբողջ ընթացքին դերնդեսի օրը մնացել է անսասան փետրվարի 13-ին։ Ուրեմն օրացույցը, դոմարը, դոմարի հիմքը եղած է առաջին հերթին կարնանային և ծմերային գիշերահավասարները, երկրորդ կարնանային և աշնանային արևադարձները, ծմերային և աշնանային արևադարձները, այսպես ասենք։ Ուրեմն այս ամբողջ հիմքերը ընդունել ենք դոմարի մեջ, և դուրս եկավ այդ մեր հաշվարկներով, որ
պետք է փետրվարի 19-ին տոնենք նոր դարին, և ոչ թե սեպտեմբերի 31-ին կամ որևէ այլ օր, որովհետև կանդ բարի հետ կապված բացահայտումներ ռինք, ուր գերևա թե կանդը փանալի բարման է, և այդ փանալին միայն կբացվի հայերենով, ոչ այլ որևէ լեզվով. Կանդ բարեն առաջացած է անգլերեն կալենդրը, ռուսերեն այսպես ասած կալենդարը և այլն, կալենդար այսինքն օրացույցի հիմքը լինելով կալենդրը, որը մեր կաղանդ փարն է իրականության մեջ, կաղանդեր, այսպես ասենք, այո, ուրեմն հիմքն է բոլոր օրացույցներուն, այդ կնշանակե, որ մենք բարդավոր ենք կաղանդ փարը հասկնալ իրականության մեջ, թե ինչ կնշանակի։ Ձեր համեստ սարան աշխատեց ավայդ ուղությամբ և պացահայտեց, որ կաղանդի հիմքը աղանդ պարն է։ Դուք իհարկ է պիտեսեք աղանդը, աղանդավորը, ադինչ վատ պաներ են և այլն։ Ահր մասնակետներն ալ չեն գիտեր, թե աղանդ բարը ինչ կնշանակ է։ Բայց ես փորձեր եմ բարը փոխարինել, այսինքն դարադարձել անգլերենի, և դուրս եկա, որ աղանդը նույն անգլերենի լենդ բարն է, որովհետև Հայաստան են հայերու բարարբաշարը, երբ որ դուրս կերտա, ընդհանրապես սկսնադար ցայնավորը գինա դուրսը, կարծես թե այով եթե կսկսի բարը, ասենք թե որը աստված կնշանակի առհասարակ, և իհարկե ուրիշ իմաստներ ունի, բայց կարծես թե աստուծմե գհերանա բարը և գգործվի սկիզբի դարը, այնպես որ աղանդի ան ինալով մնացեր է ղանդը, իսկ ղերը մեր հայերենի օդար լեզուներու մեջ անպայման կդարադարձվին լեյ, ուրեմն ղանդը նույն լենդն է, և ուստի լենդը աղանդը գնշանակ է հող։ Մեր մատենակության մեջ օգտագործված այսպիսի մի խոսքի հանդիպած եմ, սե անաղանդ հավատք, անաղանդ հավատքը ինչ կապ ունի աղանդավորի հետ և այլն։ Պաստորեն անաղանդ հավատքը անհող, այսինքն դակը հիմ չունեցող հավատքը նշանակ է, ընդամենը։ Ուստի աղանդն էլ կնշանակ է աղանդավորը, կնշանակ է այն, որ միայն շոշապելին, տեսանելին կհավատա, այսինքն ուրիշ լեզով ասենք մատերիալիստ է, նյութապաշտ է։ Այնպես որ աղանդավորները մեծ մասամբ ես կհիշեմ իմ փոքրությունեն, գսեին թուրքերեն բիդիսեմ ձեզի համար, դուք երևի ինչ որ չապով կհասկնաք, բայց կփացադրեմ, մեկ հատ Զեկյոս անունով մեր հայրենակից կար Հալեբում, Հալեբի մեջ, որ դարձել էր բողոքական, և բողոքական քարոզիչ, և իր տան մեջ ժողովներ կկումարեր, մարդկանց կհրավիրեր, թուքալ դարձեք ինձի պես և այլն, ահագին ժամանակ աս մարդը բողոքական էր, չեր ձխեր, չեր խմեր և այլ, ըստ իրենց օրենքներուն։ Հանգարց մի օր իր դունը կմտնե մեր բարեկամը, գնայ որ աս մարդը կխմեգոր,
Քսե ինչպես եղավ Զաքյոս ասում ան Կարոզիչ ջան դու մինչե հիմա չէր խմեր գոր ինչպես եղավ Էգսե ուն բիտտի դին բիտտի Այսինքն ալյուրը վերջացավ եւ հավատքն ալ վերջացավ քսե Ալուր չեն դալիս, չեն դարգոր, ես ալ հրաժարեցակս որ այդ հավատք են, ուրեմն, ավանդավորները այս տեսակ մարդիկ են ընդհանրապես, տշպախտապար և մեզամասություն են աշխարհի մարդկության մեջ։ Հիմա վերադառնանք Գաղանդին։ Ուրեմն, աղանդը ըսինքոր հողը նշանակ է։ Աղանդը, կդարը։ Ես վստահ եմ, որ դուք գիտեք այ փուփենի դարերու անունները։ Այ բենգիմ դա եցա եւալ։ Այդ անվանացանգին մեջ գի անունը կեն է։ Կեն ինչ կնշանակ է։ Մենք կսենք կնած կխմենք։ Գենացը կենփարն է։ Կեներու համար խմենք։ Այսինքն մարդու գենաց խմելը նշանակ է մարդուն ցանկանալ կյանք, երկարակեցություն։ Ուրեմն կենը ինքը կյանք է։ Իսկ կյանքը ինչ կնշանակ է ընդհանրապես։ Կնշանակ է շարժում, շրջապտույց։ Անընդհատ ուրեմն շարժման մեջ լալն է կյանք։ Երբ որ մարդ չգնար շարժվել, արդեն չապրիր։ Եթե անգողին ինքանված է, ուրեմն ինքը արդեն կենսական, այսինքն իրական կյանքով չգնար ապրիլ։ Մահացավ, արդեն վերջացավ, կյանք չկա մեջը։ Այսինքն առանց կյանքի շրջանառության շրջապտույտի կյանք չկա։ Ուրեմն աղանդ բարի, կաղանդ բարի կն կնշանակի շրջապտույտը աղանդի հողի։ Երբ կսկսի հողը իր շրջանառությունը, երբ կյանքի կկոչվի հողը, ծմերը, ամբողջ ծմերը ինքը սառած վիճակի մեջ է, հողը չաշխատիր։ Բայց մենք աշնան հողի մեջ ցանեցինք ծորեն, գարի եւ այլն, անոնք ծմրան ժամանակ մեռած վիճակի մեջ են, այսինքն այդ ցանված սերմերը չեն սկսիր աշխատել։ Բայց երբ որ կանդը կսկսի, կանդի օրվանեն, այսինքն փետրվարի 19-ին սկսյալ հողի ընդերքի մեջ տագը կսկսի կյանքը, որը մեզ դեսանելի չէ, բայց կյանքը արդեն գերա հողի տակ, որովհետև սարույցները գալին, ջուրերը կսկսին հալիլ, հոսիլ, ջուրի գերտա այդ սերմերուն կհասնի եւ այլն, եւ կսկսին ծլին։ Այդ ընթացքը մեկ ամիս գտեվե հողի դակ, այդ գործունեությունը հողի, որը մեկ ամիս գտեվե, մեկ ամիս հետո անոնք կսկսին ծլիլ դուրս գալ հողի դակեն։ Այդ օրը գլա մարդի 21-ը, գիշերը հավասարը։ Այսինքն գիշերը հավասարի օրը չի գրնար գաղանդլալ, նորդարի լալ, պացարված է ադիկա։ Ոմանք մեր ընկերները կսեն, որ 21-ն է, մարդի 21-ն է նորդարին։ Դա արդյոք պացարված է, որովհետև արդեն ձլեր են սերմերը, ցանված սերմերը, ինչպես կրնալը։ Մեր դեսազով միայն պիտի չապենք, թե ինչ կընթանա այս աշխարի վրա։ Բաներ կան, որ անդեսանելի են մեզի, դժբախտաբար։ Եվ այդ անդեսանելիները անդեսելը ամենամեծ սխալն է մարդկության կողմից։
Այս ու մենք ապացուցեցինք, որ կաղանդը, որ մեր կալենդրը, կալենդարն է ստեղծվել այդ լեզուներում մեջ օդար, հիմքն է բոլոր դոմարներուն, առանց հասկնալու կաղանդը ոչ մեկը չի գրնար ժամանակակրությունը ճշտել դոմարային, օրացույցային։ Այսօր լալով նոր տարի, շնորհակալ ձեզ նոր տարին, եկ մաղթեմ հաջողություններ մինչև հաջորդ հաղորդում։ Շնորհակալություն։